Առաջին թելեթոնը, որ նվիրված է Ջավախքին, Միացյալ Նահանգներում 3 մեկնարկած դրամահավաքը դեռ շարունակվում է։ Համացանցի միջոցով իրականացվող դրամահավաքի նպատակ Նախալցիխեյում մարզամշակութային կենտրոն հիմնելն է, որը կաշխուժացնի տեղի երիտասարդների կյանքը։ Ներկայացնում նաև այսօրվա թելեթոնի կազմակերպությունը։ Դրամահավաքի կազմակերպիչների կողքին են Լոս Անջելեսի և Գլենդելի քաղաքական ու հասարակական գործիչներ, մտավորականներ, որոնք կոչ են անում ամբողջայությանը մասնակցել թելեթոնին։ Դրամահավաքը նախաձեռնել է Սփյուռքի միասնության հարթակ նախաձեռնությունը, Երևանից թելեթոնի ընթացքում Ջավախքի կարևորության մասին կոչեր են անում նաև աշխարհի տարբեր անկյուններից և Նոյան Տապանի Երևանյան ստուդիայից։ Ամեն մեկ հայ պետք է գիտնավ, մենք հայերս մեր ճակատագրական պատճառներով մենք ծրված ենք աշխարհի ամեն ուրեք եւ ամենի մոտիկ մեր սահմաններուն մենք ունենք Ջավախը։ Եվ հիմա Ջավախտեցին նայում է այս հարցումը եւ զգում է այն, ինչ զգում էր երբ Բեյրութի մասին իրաբանել։ Առայժմ հանգանակված միջոցները բավարար չեն ծրագիրն իրականացնելու համար, բայց Ջավախքից փաստում են, որ դրամահավաքին արդեն մասնակցել են տարբեր երկրներից հարյուրավոր նվիրատուներ եւ սա կարելի է կոչել Ջավախքին նվիրված առաջին համահայկական թելեթոն։ Դրամահավաքը կշարունակվի այնքան ժամանակ, մինչեւ հանգանակվի մարզամշակութային կենտրոնի կառուցմանն անհրաժեշտ ամբողջ գումարը։ Ինչպես տեսնում եք, մեր երիտասարդները սպասում են ձեր զանգերին, ձեր նվիրատվություններին։ Խնդրում ենք որպեսզի մեր երիտասարդների ժամանակը արդյունավետ անցնի եւ խնդրում ենք, որ զանգեք եւ աջակցեք Ջավախքին ձեր նվիրատվություններով։ Ռուզաննա Վարդերեսյան, Լուրեր։